Ներկայացնում ենք օգոստոսի 2-ի կարևոր նորությունների հնգյակը։ ՀՀ արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնում է, որ պայթյուն է տեղի ունեցել Երևան-Սևան ավտոճանապարհին, ինչի հետևանքով վնասվել է 2 մեքենա։ Պարզվել է, որ պայթյունի հետևանքով վնասվել են Patriot Nissan և Range Rover մագնիսի ավտոմեքենաներ։ Հայկական ԶԼՄ-ները հայտնում են, որ մեքենաներից մեկը պատկանում է Ծառուկյան դաշինքի նախկին պատգամավոր Մելիք Մանուկյանին։ Նախորդին Արարատի մարզի Վեդիի ԲԿ-ում ծննդկան և նորածին են մահացել։ Այս տեղեկությունը Նովոստի Արմենիա գործակալությանը հաստատեց ոստիկանության լրատվության վարչության պետի տեղակալ Էդգար Ջանոյանը։ Հայկական ԶԼՄ-ների հաղորդումամբ ծննդկանը 29 տարեկան էր և սա նրա 3-րդ թղիությունն էր։ Դեպքի կապակցությամբ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Սանիտեկ ընկերությունը պատրաստ է ներդնել 4 միլիոն դոլար Երևանում աղբանության ճգնաժամը լուծելու համար։ Այս մասին ուրբաթ կայացած ասուլիսում տեսակապի միջոցով հայտարարեց ընկերության տնօրեն Նիկոլաս Էլթավիլը։ Նրա խոսքով ընկերությունը պատրաստ է ներդնել միանգամից 4 միլիոն դոլար նոր աղբահավաք մեքենաների և աղբամանների ձեռքբերման համար։ Բացի այդ, ամեն տարի գումար ներդնել 500 նոր աղբամանների ձեռքբերման համար, հնարավորության դեպքում արդիականացնել ավտոպարկը։ Այսօր խոշոր ճանապարհատրանսպորտային պատահար է գրանցվել Աստրխան-Ստավրոպոլ ավտոճանապարհին։ Արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդումամբ օգոստոսի 2-ին ժամը 16:35-ին 911 ծառայությանը տեղեկություն է հաղորդվել, որ ժամը 03:50-ի սահմաններում Ռուսաստանի Աստրխան-Ստավրոպոլ ճանապարհին տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Բախվել են բեռնատարը եւ ավտոբուսը։ Պատահարի հետևանքով մահացել է 5 եւ տուժել 28 քաղաքացի։ Ինչպես հայտնում է Ռուսաստանում Հայաստանի դեսպանատունը, ըստ ճշտված տվյալների, Ստավրոպոլի երկրամասում տեղի ունեցած խոշոր վթարի հետևանքով տուժածների շրջանում կան ազգությամբ հայ, ռուսաստանի քաղաքացիներ։ Համաձայն ստացված տեղեկանտվության, տուժել է 1980 թվականի ծնված հայազգի ռուսաստանի քաղաքացի Ե.Ա.Ն. և իր երկու զավակները։ Տուժած քաղաքացիները տեղափոխվել են Ստավրոպոլի երկրամասի շրջանային հիվանդանոց։ Այն հիդրոմետեռայության օթրևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը հայտնել է, որ հանրապետության տարածքում օդի ջերմաստիճանը նվազել է։ Այսօր ժամը 18:00-ի դրությամբ Երևանույն ժամի համեմատ օդի ջերմաստիճանը բոլոր մարզերում նվազել է 6-ից 8 աստիճանով, իսկ Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում 8-ից 10 աստիճանով։ Եթե Երևանում 3:18:00-ին +38-39 աստիճան էր, ապա այսօր օդի ջերմաստիճանը նույն ժամին +30-31 աստիճան է, նշել է օթրևութաբանը Facebook-յան իր էջում։